Եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա ինքյուրի հետ։ Հայկական հեռուստատեսության կապույտ էկրանի ամենասիրելի դեմքերից մեկն է այսօրվա ինքյուրը։ Հատկապես նրա յուրահատուկ ձայնը, կեցվածքը, պրոֆեսիոնալիզմը կլանում է լսարանին ու ստիպում լսել, տեսնել ու հմայվել այս վաստակաշատ մասնագետով։ Եթե պատմեմ, թե ինչպիսին էր տպավորությունս ինքյուրի հետ առաջին հանդիպմանը, պետք է ասեմ, որ տպավորված էի մարդկանց հետ շփվելու նրա յուրահատուկ կարողությամբ, ինչպես նաև աչքի ընկնող բարությամբ ու մարդկային այն բոլոր վեհ հատկանիշներով, որոնցով օժտված է մեր սիրելի Կարեն Քոչարյանը։ Կարեն Ռոբերտի Քոչարյան ծնվել է 1958 թվականի հունվարի 19-ին Երևանում։ 1976-ից 1980 թվականներին սովորել է Երևանի Պետական Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի դերասանական բաժնում։ 1975-ից 1976 թվականներին աշխատել է ՀԽՍՀ Գիտությունների ազգային ակադեմիայի Օրբելու անվան ֆիզիոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտում որպես լաբորանտ։ 1976 թվականից խաղացել է Երևանի Ստանիստավսկու անվան Պետական Ռուսական դրամատիկական թատրոնում։ 1979 թվականից եղել է հարյուրավոր համերգների եւ միջոցառումների հանդիսավար։ 1982 թվականին մասնակցել է Հայաստանի Պետական Հեռուստարադիոյի անցկացրած մրցույթին եւ 1983 թվականից սկսել է աշխատանքը որպես հեռուստահաղորդավար։ Սովորել է Մոսկվայի Պետական Հեռուստարադիոյի համամիութենական ինստիտուտում։ 1991 թվականին եղել է հայկական առաջին անկախ երրորդ ալիք հեռուստաընկերության հիմնադիրներից մեկը, որտեղ ունեցել է հեղինակային հաղորդումներ, աստղեր եւ ճակատագրեր, Երևանյան հեքիաթ ներ բեմեզրի լույսեր։ 1983-ից 1986 թվականներին Երևանի Պարարվեստի ուսումնարանում դասավանդել է դերասանի վարպետություն։ 1994-ից 1996 թվականներին եղել է Ամադեուս երաժշտական կենտրոնի արտ պրոդյուսեր։ 1999 թվականից ղեկավարում է Երևանի Պուշկինի անվան թիվ 8 դպրոցի Երևան գեղագիտական կենտրոնի ժուռնալիստիկայի Քոտեսախցիկը ստուդիան եւ դպրոցի դրատվական կենտրոնը։ Հանդիսանում է նաեւ Երևանի ակադեմիական ավագ դպրոցի փոխ Նորենը մամուրի եւ հասարակայնության հետ կապերի գծով։ 2011-ից 2012 թվականներին աշխատել է Երկիր մեդիա հեռուստաընկերությունում, որտեղ վարել է երկում է անցյալը հաղորդումը։ 2012 թվականից Արմենիա հեռուստաընկերության Երկրի Գանձերը հաղորդաշարի սցենարիստն ու հաղորդավարն է եղել։ 2019 թվականից վարում է կամուրջներ եւ ամերիկյան հանդիպումներ հեղինակային համացանցային նախագծերը, հանդիսանալով նաեւ դրանց սցենարի հեղինակն ու ռեժիսորը։ 2021 թվականի մարտից Հայաստանի հանրային հեռուստաընկերության Եթերում վարում է երրորդ ալիք ռետրո կիրակնորյա ծրագիրը լինելով նաև սցենարի հեղինակ։ Պարոն Քոչարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք Հայ Պերսոնը նախագծի հրավերը։ Ես եմ շնորհակալ, շատ հաճելի է ձեզ մոտ։ Ինչ խորհուրդ կտայիք ինքներդ ձեզ 20 տարեկանում։ Ու 20 տարեկանում հրաշալի տարիք։ Երևի խորհուրդ կտայի մի քիչ ավելի քիչ բարի լինել այս կյանքում, որտեվ բարությունից ինչ-որտեղ ես շատ հաճախ տուժել եմ, մի քիչ ավելի ռեալ նայել կյանքին։ Այդ բարությունը ինձ անցել է իմ հայրիկից, իմ տատիկից, իմ հարազատներից է անցել, բայց կարծում եմ, որ դա իմ ամենաբացասական կողմն է կյանքում, չնայած դժվար է ասել, դա ճիշտ է, թե սխալ է։ Ձեր երեխաներին այդ խորհուրդը տվել եք լինել քիչ բարի։ Չէ, չեմ տվել։ Չեմ տվել, որովհետև իրենք էլ իրենց մեջ այդ բարությունը ունեն ամեն դեպքում, բայց իրենք ժամանակի թելադրանքով այսօր մի քիչ ավելի ռեալ են նայում կյանքին։ Իրենք կարող են ինձ էլ քննադատել, ասենք ես ընդունում եմ դա, եթե ճիշտ է լինում, վեճեր են հաճախ լինում, ես եմ իրենց խորհուրդ տալիս, բայց բարությունը կա իրենց մեջ, այո, իրենք բարի անձնավորություններ են, բայց էլ եմ ասում, կյանքին ավելի ռեալ են նայում եւ հասկանում են, ինչպես ասում են, թացը չորից տարբերում են։ Մենք այն ժամանակ վարդագույն ակնոցներով էինք կյանքին նայում։ Կա ճակատագիր, թե մենք ենք կերտում մեր կյանքը։ Կարծում եմ, որ կա ճակատագիր եւ ամեն ինչ աստծո ձեռքերում է։ Ասում են ընդհանրապես մարդ ինչքան մտածում է, այ ասում եք մենք ենք կերտում մեր կյանքը, չէ, ինչքան մարդ մտածում է ինչ-որ մի բանի մասին, այդ բանը իրականություն է դառնում։ Այսինքն ձայնդ հասնում է, մտքերդ հասնում են տիեզերք, հասնում են աստծուն եւ իրականացնում մի այսպես լավ արտահայտություն կա, մեկը ասում է, թե գիտեք ինչ, ես շատ վատ եմ ապրում, դժգոհում եք կյանքից, բան աստված նայեմ, ասում է, վատը չգիտես որն է, այսա է վատը եւ տալիս է ավելի վատ, բայց որ ասում եք
Ես հրաշալի եմ ապրում, ամեն ինչ լավ է իմ կյանքում, շատ շնորհակալ եմ Աստծուն, որ Աստծո ասում է, դա է լավը, դու լավը չես տեսել, այս է լավը։ Ես կարծում եմ ամեն ինչ Աստծո ձեռքերում է, եւ դա էլ ճակատագիր է հենց կոչվում։ Բայց մեզանից էլ է իհարկե կախված, մեր մտքերից, մեր այն ամենից, ինչ մենք ուղարկում ենք դիեզերք։ Դուք կոհ եք ձեզ բաժին հասած ճակատագրից։ Այո։ Էդիթ Պիաֆը մի հատ հրաշալի երգ ունի, որի խոսքերը ոչ ես չեմ զղջում ոչ մի բանի համար։ Ես էլ իմ կյանքում չեմ զղջում ոչ մի բանի համար։ Եղել են եւ բացասական երևույթներ իմ կյանքում, եղել են եւ դրական, բայց այնինչ եղել է, այդ ամենը իմն է եղել եւ ես երբեք չեմ զղջում, ես գոհ եմ իմ ճակատագրից, գոհ եմ իմ կյանքից, փառք Աստծո, որ ես ծնվել եմ հենց այս հատվածում, երկրագնդի այս քաղաքում, այս անկյունում, որը ինձ համար ամենաթանկ երևի երևույթն է այս աշխարհում, իմ Երևան քաղաքը, իմ Հայաստանը, իմ ընտանիքը, այն ամենը, ինչով ես այսօր ապրում եմ։ Ինչ որ խմբագրումներ կանեիք ձեր կյանքից, եթե ձեզ տրվեր այդպիսի հնարավորություն։ Խմբագրումներ, իհարկե, կարծում եմ, որ ցանկացած մարդ էլ խմբագրումներ կանի իր կյանքում, որնակ մասնագիտության ընտրության մեջ դժվար թե խմբագրում անեի, որովհետև փոքրուց երազել եմ արվեստի բնագավառում լինել, թատրոնում լինել, դպրոցական տարիքից հասա եմ ուզածին, եղա աշխատեցի թատրոնում, հետո փոխվեցի հեռուստատեսություն, որը նույնպես արվեստ է, ես համարում եմ, քանի որ այնինչով ես զբաղվում հեռուստատեսությունում, այդտեղ չկա ոչ մի քաղաքականություն, այդտեղ չկա ոչ մի այլ շեղումներ, միայն արվեստ, միայն պատմություն, քաղաքի պատմություն, մշակույթի պատմություն, անվանի դեմքեր, մասնագիտության առումով չէի խմբագրի, իհարկե ոչ մի բան, անձնական կյանքում կարծում եմ նույնպես չէի խմբագրի, որովհետև ճակատագիրը իհարկե ինձ տվեց, ինչ որտեղ դաժան ճակատագիր ինձ հասավ, առաջին կինս 20 տարի անց մահացավ, հեռացավ կյանքից, 20 տարի ապրեցինք միմյանց հետ, հետո իմ կյանքում հայտնվեց իմ երկրորդ կինը, և կարծում եմ, որ իրոք դա նույնպես ճակատագրի բերումով էր այդ ամենը, ես գոհ եմ այդ առումով, կարծում եմ, չէ, խմբագրելու բան դժվար թե ունենայի իմ կյանքում, ամեն ինչ գնացել է այնպես, ինչպես պետք է գնար, և Աստված դա այդպես է շարունակվի։ Իսկ ձեր կյանքի որ որոշումն եք համարում բեկումնային, որը հիմնովին փոխել է ձեր կյանքի ընթացքը։ Բեկումնային իհարկե իմ կյանքում հենց երկրորդ ամուսնությունն էր առաջին հերթին, քանի որ ես 49 տարեկանում կորցրեցի կնոջս, հաջորդ տարի 50-ամյակն էր, երբ որ ես նշում էի 50-ամյակը, ես իմ հարազատների, իմ ընկերների մոտ ասացի, որ այսօրվանից ես կտրականապես փոխելու եմ իմ կյանքը, և առաջին հերթին հանուն իմ դստեր, որ նա իրավունք չունի այսպես մեծանա միայնակ, և հենց այդ տարի էլ մի քանի ամիս հետո հանդիպեցի իմ երկրորդ կնոջը, և կարծում եմ, որ իրոք դա բեկումնային էր իմ կյանքում, փառք Աստծո, և դա էլ էր այնտեղից տրված, և ես համոզված եմ ինչ-որտեղ, որ այդ ամենում իր ուժը ունեցավ նաև իմ առաջին կինը այնտեղից երկնքից։ Աստծո հետ զրուցելիս ավելի հաճախ ինչ-որ բան խնդրում եք, թե ներողություն եք խնդրում։ Չէ, իհարկե ներողություններ եմ խնդրում եմ, բայց եթե խնդրում եմ առաջին հերթին, իհարկե խնդրում եմ ոչ իմ համար, այլ իմ շրջապատի համար, իմ երկրի համար առաջին հերթին, ես միշտ ինչքան մում վառում եմ բոլորի համար հերթով, իմ հարազատների, մտերիմների համար մում եմ դնում եկեղեցում, և իհարկե մում եմ դնում վերջում հանգուցյալների համար բոլոր, և խնդրում եմ Աստծո առաջին հերթին խաղաղություն իմ երկրում, որպեսզի ոչ մի պատերազմներ, ոչ մի չարիքներ չլինի մեր երկրում, որպեսզի մարդիկ ժպտան, մարդիկ աշխատեն, մարդիկ վայելեն այս կյանքը, ես շատ եմ ուզում, իրոք մեր ժողովուրդը կարոտ է այդ ամենին, և համոզված եմ, որ դա լինելու է, ես լավատես եմ այդ առումով։ Պարոն Քոչարյան, խոսեցիք թատրոնի մասին քիչ առաջ, 1-2 բառով, դուք կարոտում եք թատրոնը։ Շատ եմ կարոտում թատրոնը, գիտեք ինչ, վերջին անգամ բեմում դուրս եկել երևի թե 83 թվականին, թատրոնից ես գնացի, հենց գնացի, հաջորդ տարի արդեն սկսեցի կարոտել թատրոնը, և գնացի Ալեքսանդր Սամսոնովիչ Գրիգորյան, ռուսական թատրոնում էի աշխատում,
ասեցի արիսան ասաց, ինչ կարել է, ես մի անգամ դուրս գամ բեմ կարոտել եմ, ասեց դուրս արի, իմ մշտական դերերից մեկ եղել է Կինտոյի դերը Խանումայում և այդ ներկայացման մեջ ես այդ օրը դուրս եկա բեմ և կարոտը սառա այդ օրը բեմից, բայց այդ օրվանից հետո իհարկե բեմ չեմ դուրս եկել, հետագայում 60-ամյակի ժամանակ նշեցի ռուսական թատրոնում իմ 60-ամյա Հոբելյանը, ռուսական թատրոնի բեմում և ընտեղել այն տարիների տնօրենը Ֆրեդը Դավթյան դուրս եկավ շնորհավորելու և ինձ ստիպեց, որպեսզի ես հիշեմ Կինտոյի պարը հենց տեղում։ Պատկերացրեք, հիշեցի մի հատված միասին պարեցինք նույնիսկ էքսպրոմտ բեմում, կարոտում եմ, ես բոլոր ներկայացումները գրեթե գնում նայում եմ իմ թատրոնում, այլ թատրոններում նույնպես հաճախում եմ պրեմիերաների, բայց ռուսական թատրոնը ինձ համար միշտ եղել է իմ հարազատ օջախը և ես բաց չեմ թողում գրեթե ոչ մի պրեմիերա, ոչ մի ներկայացում, կոլեկտիվի հետ կրկին շատ մտերիմ եմ, նույնիսկ երբ որ նշվում էր թատրոնի 75-ամյակը, ինձ հրավիրեցին այն ժամանակ, որպեսզի ես էլ մասնակցեմ, մի հատված երգեմ իրենց հետ, մի խոսքով բեմում լինեմ իմ հարազատ կոլեկտիվի հետ։ Երբ որ վատ բաներ է լինում թատրոնում, շատ ցավում եմ, երբ որ լավ բաներ է լինում, ուրախանում եմ, ես շատ կուզեմ, որ թատրոնն էլ վարգավաճի և այն ամենը, ինչ որ եղել է մեր թատրոնում, վերածնվի, իսկ եղել է հրաշալի թատրոն, դա Ոսկե դերաշրջանն է եղել, փայլուն դերասանների հետ եմ բախտ ունեցել բեմ դուրս գալ և կյանքում չեմ մոռանա այդ տարիները։ Իրոք Ոսկե դարաշրջան էր, Եգորովը, Կալեսինչենկը, Ռուդովիչ, Կարատկով, Բաբիչևը, մի խոսքով մի աստղաբույր էր դա դերասանների, որոնցից շատերը այսօր իհարկե հեռացել են կյանքից, մի մասն էլ այսօր տեղափոխվել է Ռուսաստան, այսօր երիտասարդներ են մեր թատրոնում և բավական շնորհալի երիտասարդներ են, կարծում եմ, որ լավ է լինելու ապագան թատրոնի։ Պարոն Քոչարյան, հոգու խորքում այնուամենայնիվ ունեք սպասման զգացողություն, որ մի օր որևէ դեր թատրոնում ձեզ կառաջարկեն։ Պատկերացրեք, ունեմ, կարևորը ինչպես քիչ առաջ ասացի, ցանկություն լինի, անընդհատ մտածես դրա մասին և այդ միտքը կհասնի վերև և կգա այդ օրը։ Կինոյում փոքրիկ դերեր են առաջարկել, նկարվել եմ որպես դերասան, որպեսզի կարոտս առնեմ իմ մասնագիտությունից, փոքրիկ էպիզոդիկ դերեր են եղել, դերերից մեկն էլ առաջին դեմքը ֆիլմում նկարահանվեցի բավական հետաքրքիր կերպարում Հայաստանի Հանրապետության նախագահի դերում։ Ընդհանրապես չգիտեմ ինչի, միշտ այս չինովնիկների դերերը ինձ առաջարկում, բայց ես կուզենայի մի հետաքրքիր կերպար իհարկե խաղալ ֆիլմում, ինչպես նաև թատրոնում, քանի որ երբ որ թատերականում սովորում էի, այն ժամանակ էլ մեր կուրսի ղեկավարը Արտաշես Գրիգորիչ Հովսեփյան և Հրաչիկա Աշուղյան, Ռոլանդան Խարազյան, ովքեր մեր դասավանդում են և բեմադրում են, միշտ չգիտես ինչի ինձ առաջարկում էին հերոսների դերեր, ասենք են Եզնամով էին տալիս, որ խաղամ, Օթարյան էին տալիս, այդպիսի կերպ, իսկ ես տանել չէի կարողանում այդ ռուսերեն կահլավարդություն, գերոյ լուբովնիկ, այդ դերերը տանել չէի կարողանում, ես ավելի ենց հետաքիր կերպարային դերերի սիրում, և հետո ստացա մի երկու դեր այդպիսի կերպարային և փաստորեն հաջողվեց, հետո թատրոնում արդեն տվեցին ինձ Կաշեի Անմահի դերը, որի վրա աշխատեցի երևի մի երկու ամիս և բավական հետաքրքիր կերպար կերտեցի, զուգահեռ ի դեպ ժողովրդական արտիստ Գրիգորովի հետ էինք խաղում, ինչը շատ պատասխանատու էր, կարծում եմ, որ նման մի հետաքրքիր դեր այնուամենայնիվ ես կունենամ, դեռ ամեն ինչ առջևում է։ Ես կարծում եմ, ռեժիսորները անպայման դիտելու են հայ պերսոնայի այս թողարկումը և սրտանց ձեզ առաջարկելու են որևէ դեր։ Պարոն Քոչարյան, շատերի մոտ կա այսպիսի մի տեսակետ, որ հեռուստատեսության դռները երկաթյա են և այդ դռներից այն կողմ հայտնվելը բավական բարդ պրոցես է։ Իհարկե, այս տեսակետի հետ այնքան էլ համաձայն չեմ, քանի որ ես գիտեմ, թե որքան բարդ է եղել այն ժամանակ, երբ դուք եք ոտք դրել հեռուստատեսություն։ Ձեզ ինչպիսի ճանապարհ է տրվել հեռուստատեսություն մուտք գործելիս։ Այ ասացիք, երկաթյա էր դռները, այո, ժամանակին իրոք երկաթյա էր դռները, հիմա չէի ասի, որ երկաթյա է, քանի որ այնինչ մենք տեսնում ենք գրեթե բոլոր հեռուստաընկերություններում, հասկանում ենք, որ բավական հեշտ է այսօր հեռուստատեսություն են գնել, միայն պետք է առաջին հերթին ծանոթություն ունենալ և մի քիչ ինչ-որ թեթևակի տվյալներ ունենալ, բայց այդ մի քիչ տվյալները այն ժամանակ իհարկե չէին անցնում, այն ժամանակ պահանջվում էր իրոք
100% տվյալներ, պահանջվում էր արտաքին, պահանջվում էր խոսք, պահանջվում էր ճաշակ, ամեն ինչ պահանջվում էր մարդուց, որպեսզի հասկանային այդ մարդը իրավունք ունի, ընդհանրապես կադրում երևա, թե չերևա։ Ես բազմիցս ասել եմ, գրպանից երևացող սանրի ծայրը նույնիսկ հաշվի էին առնում և մրցույթին մասնակցող տղաներից մեկը հենց այդ պատճառով չանցավ, որովհետև ծայրը երևում էր սանրից, գրպանից, մնացած տվյալները փայլ ունեին։ Այն նման բաները միշտ ուշադրություն են դարձրել, քանի որ իրոք, երբ որ մենք հիմա վերհիշում ենք մեր միջին և ավագ սերնդի հեռուստատեսության աշխատողներին, մեր հաղորդավարական փայլուն խմբին, մենք տեսնում ենք, որ այնտեղ չկա մի անձնավորություն, որը արժանի չէր եթերում երևալու։ Այսինքն հասկանում ենք, որ ընտրությունը կատարվել է շատ բծախնդիր։ Այն ինչ որ ասում եմ ցավոք, այսօր չկա։ Կան փայլուն հրաշալի դեմքեր կան այսօր եթերում, ես տեսնում եմ երիտասարդներին և շատ ուրախ եմ։ Ես միշտ ասել եմ, որ երազում եմ, որպեսզի իմ կողքին որևէ երիտասարդ լինի և մենք երկուսով վարենք ինչ-որ մի նախագիծ, քանի որ մենք միմյանց փոխանցելու շատ բան ունենք։ Ամեն դեպքում դա իմ երազանքն է եղել շատ վաղուց։ Երբ որ ես երկար ժամանակ չէի աշխատում հեռուստատեսությունում, դադար էր ինձ մոտ, ես մի հոդված գրեցի և համացանց դրեցի կետերով, նշելով, թե ինչպիսին կուզենայի տեսնել այսօրվա հեռուստատեսությունը։ Եվ ի ուրախություն ինձ, այսօր ես կոնկրետ մեզ մոտ հանրայինում տեսնում եմ այդ փոփոխությունները, այն ինչ որ ես գրել էի, այդ բաները ես զգում եմ, որ կամաց-կամաց մտնում է։ Օրինակ նշել էի, որ շատ կուզեմ, որպեսզի վերականգնվի հեռուստատեսությունը։ Հեռուստատեսությունը արդեն վերականգնվել է մեզ մոտ և արդեն շատ հնարավոր է, շուտով արդեն հենց թատրոնը հեռուստատեսության համար ներկայացումներ բեմադրվեն։ Դպրոցը, որը որ պետք է ստեղծվի անպայման, որ կադրեր պատրաստվի, ստեղծվեց դպրոցը մեր մոտ հեռուստատեսության 6-ամյա այդուր։ Մի խոսքով շատ-շատ տեխնիկայի առումով պետք է թարմացվի տեխնիկան, արդեն ինչ-որ գրել է այդ ամենը իրականություն է դառնում և ես շատ ուրախ եմ, որ այդ ամենը իրականություն է դառնում։ Այո, այսօրվա հեռուստատեսությունը առաջին հերթին պետք է նայի դեպի ապագա, որովհետև վաղվա հեռուստատեսությունը ուրիշ է լինելու, այսօր ցավոք բոլորը չէ, որ հեռուստացույց են դիտում, այսօր կա համացանց, որը մրցակից է հեռուստատեսությանը և ես կարծում եմ, որ անձամբ ես օրինակ ասեմ, ես հեռուստացույց չեմ դիտում, ես հաղորդումները դիտում եմ համացանցով, որովհետև նախ ժամանակի առումով չես հասցնում դիտես այդ ժամին հաղորդումը, գիտես, որ հետագայում դրվելու է դա համացանց և այդ կոնկրետ այդ հաղորդումը դիտում ես։ Նույնիսկ իմ հաղորդումները շատ հաճախ ես հետո էի դիտում մեր եթերները։ Դրա համար ասում եմ, հեռուստացույցը հեռուստացույց հասկացողությունն է կորցնում իր արդեականությունը, հեռուստատեսությունը չի գործնում, կարծում եմ, քանի որ հեռուստատեսությունը եղել է, կա և կմնա, պարզապես պետք է ճիշտ ընտրություն անել հեռուստակադրերի։ Եթե դուք անեք այդ ընտրությունը, պարոն Քոչերյան, ապա ինչպիսի չափանիշներ ունեցող անձը կարող է հայտնվել կապույտ էկրանին։ Առաջին հերթին ինտելեկտն է ինձ համար կարևոր մարդու, մարդ, որին որ ցանկացած էլեմենտար հարց տաս, ինքը պատասխանի, ցավոք այսօր նույնիսկ փողոցում հարցումներ են անում, մոտենում են և շատ էլեմենտար հարցեր են տալիս և մեր երիտասարդությունը տեղյակ չի այդ ամենից։ Չէ, հեռուստատեսության դեմքը պետք է ամեն ինչից տեղյակ լինի, գոնե մի քիչ պետք է տեղյակ լինի նույն քաղաքականությունից, նույն մշակույթից, պատմությունից, ամեն ինչից, քանի որ երբ որ ինքը նստում է հեռուստատեսի առջև, ինչ-որ բան է ասում, հեռուստատեսը պետք է հավատա իրեն, բայց եթե նա տեսնում է դատարկ աչքեր, մարդ, որը, որ ասենք, զրուցակից ինչ-որ բանից խոսում է, ինչ-որ հետաքրքիր բաներ է պատմում և նա դատարկ աչքերով, դատարկ հայացքով նայում, նա հասկանում է, որ այդ հաղորդավարը, հաղորդավար է այս առումով, ես դա հաղորդավար չեմ համարում, իհարկե ընդունվել է մարդուն, ինքը իրավունք չունի պարզապես եթերում լինելու։ Ինձ համար ամենակարևորը ինտելեկտն է։ Մարդու արտաքինն էլ կարելի է շտկել, խոսքի վրա էլ կարելի է աշխատել, ձայնի վրա էլ կարելի է աշխատել, բայց եթե այստեղ չկա, ուրեմն իրավունք չկա ընդհանրապես եթերում լինելու։ Կարեն Քոչարյանը մի առանձնահատուկ մարդ է ընդհանրապես իր ոլորտում։ Առանձնահատուկ է, գիտեք, իր աշխատանքի նկատմամբ ցուցաբերած պատասխանատվությամբ։ Գիտեք, հանրային խոսք հնչեցնել բոլորը կարող են, նու շատ են կարող,
բայց դրա վերաբերմունքը դրա նկատմամբ պատասխանատվությունը քչերին է տրված եւ այդ քչերից մեկն է Կարեն Քոչարյանը։ Ինքը ամբողջությամբ գիտակցում է, որ իր բառից, իր հնչեցրած մտքից եւ ընդհանրապես նրա խոսքից շատ բան է կախված եւ մարդիկ դրանով սովորում են, դաստիարակվում են եւ ինքը այդ պատասխանատվությունը կրում է։ Իմ պատկերացման մեջ երկար տարիների շատ մտերիմ ընկերությունը, որը վերաճել է նաև ընտանեկան սերտ ջերմ հարաբերությունների, սկսվել է նրանից, որ ես բացահայտեցի այդ կերպարը ինձ համար որպես մեր իրականության մեջ, մեր հասարակության մեջ իսկական մտավորական, ես պատկերացնում եմ մտավորական Կարեն Քոչարյանի կերպարով, այդ եմ տեսել իրանից, ճիշտն ասած, շատ բան սովորել եմ Կարենից, ամենալավ մեր արվեստի, թատրոնի, կինոյի, գեղանկարչության մասին ես ամենալավ նորույթները, նորարարությունները լսում եմ Կարենից։ Նա մասնակից է բոլոր տեսակ միջազգային և տեղական նշանակալի միջոցառումներին և ես էլ օգտվում եմ, ճիշտն ասած, չարաշահում եմ ընկերությունը, նրա հրավերով մասնակցում եմ նաև մի շարք միջոցառումների։ Շատ կարևոր եմ համարում Կարենի և իր նման, իր տեսակի մեջ նման արվեստագետների առկայությունը, գոյությունը և աշխատանքային գործունեությունը մեր հասարակության մեջ, շատ բարձր եմ գնահատում նրան։ Կարեն Քոչարյանը իմ մանկության հուշերից է գալիս և կարծում եմ իմ սերնդակից բոլոր մեր քաղաքում և մեր երկրում ապրող բոլոր նորմալ մարդկանց համար նա օրինակ է և կենթանի լեգենդ է։ Եվ նրա գործունեության մասին խոսում է ստաժը, մի երկար տևական տասնյակ տարիներ հեռուստաընկերությունում, հեռուստատեսությունում, նա մեր հեռուստատեսության և մեր քաղաքի արժեքներից մեկն է։ Ինչ խոսեմ, ես պետք է նայեմ և հիանամ։ Միակ տարբերությունը, որ մնացածի դեպքում, շատերի դեպքում գուցե ես պետք է հպարտանամ, որ մենք նաև ընկերներ ենք այսօր։ Կարենը շատ գրագետ տղա է, Կարենը շատ հանգիստ տղա է, Կարենի հետ կարելի է շատ հեշտ աշխատել, չի բռնկվում, այսինքն բռնկվում նա կարող համաձայն չլինի ինչ-որ հարցի շուրջը, բայց չի բռնկվում և նրա հետ հեշտ է աշխատել։ Եվ եթե նրա հետ ինչ-որ մի թեմա նայում ենք, հետո զգում ես, որ ինքը արդեն համերգի ժամանակ կամ հաղորդման ժամանակ, բացի այդ թեմայի բուն պատասխաններից, մտել է սարեր ու ձորեր ու այնքան բան է քթել, որ քեզ համար էլ դա շատ հետաքրքիր, այսինքն պրպտող տղա է, ստեղծագործող տղա է։ Այ դուք խոսեցիք, որ որոշակի չափանիշներ, որոշակի ցանկություններ, որոնք դուք գրի էիք առել համացանցում, այսօր հանրայինում այդ ամենը տեղի ունենում է։ Իսկ ինչ կասեք հանրայինից այն կողմ հեռուստաեթերների մասին, ձեզ զգուհացնում է այսօրվա հեռուստաեթերի որակը, կադրային քաղաքականությունը և այլն և այլն։ Դե այն ինչ որ ես ասացի, ճիշտ ասած, ես բոլոր հեռուստաընկերություններին նկատի ունեի, կադրային առումով, ինտելեկտով, եթերային դեմքերով, բոլոր, ես չեմ ասում, որ հանրայինում չկա, հանրայինում էլ կան մարդիկ, ասենք, որոնք որ եթերում իրավունք չունեն երևալու, որ ամենուր կան նրանք, բայց պետք է աշխատել, որպեսզի չլինեն նրանք, պետք է աշխատել, գոնե աշխատել նրանց վրա, որպեսզի իրենք զարգանան, գոնե մի քիչ գիտելիքներ ձեռք բերեն։ Դա բոլորին է վերաբերվում, այն ինչ որ ես ասացի, կոնկրետ մենակ հանրային ինչ էր վերաբերվում։ Իսկ հաղորդումների առումով, ասեմ, կա հեռուստաընկերություն, որը, ասենք, առաջատարների թվում է համարվում, բայց դա զուտ ինչ-որ հեռուստասերիալների շնորհիվ։ Հեռուստասերիալները դա հեռուստատեսություն չէ, դա հաղորդումներ չեն։ Հաղորդումը պետք է պատրաստել, տանջվել, իսկ հեռուստասերիալը վերցնել և սենար գրել, ասենք, մի ձեռքով մի քանի սերիալների համար միանգամից և նկարահանել մեկ-երկու օրվա ընթացքում, դա լուրջ բան չէ, դրա համար որակ չկա։ Մեղք են մեր դերասանները առաջին հերթին, որտեղ տեսնում եմ ես լավ դերասանների հեռուստասերիալներում, որոնք ստիպված են նկարահանվել, որպեսի մի գումար աշխատեն, իհարկե կոպեկներ են ընդամենը աշխատում, բայց էլ ինչ-որ կողքից գումար են աշխատում, բայց մեղք են այդ դերասանները։ Ես միշտ երազել եմ, որպեսի եթե նույնիսկ հեռուստասերիալ է նկարահանվի իրական դեմքերի մասին, մարդկանց զարգացնել է պետք, ժարգար ժամանակ, որ ասում էին, մարդիկ դա են պահանջում, ոչ, միշտ ասել եմ, պետք չի մտածել մարդիկ ինչ են պահանջում, մենք պետք է թելադրենք մարդկանց ճաշակ առաջին հերթին։ Ուզում եմ վերադառնանք հեռուստատեսությունում ձեր աշխատանքին։
Ձեր ճանապարհին ավելի հաճախ հանդիպել եւ բախվել եք մարդկային խոչընդոտների թե տեխնիկական։ Չէ, տեխնիկական չենք ունեցել խոչընդոտներ, քանի որ հարմարվել ենք ցանկացած տեխնիկայի, աշխատել ենք ցանկացած տեսախցիկով, լինի դա այսքան փոքր հենդիկապով, թե VHS-ով, թե ասենք Super VHS-ով, մի խոսքով տարբեր պետակամով, ամեն ինչով էլ աշխատել ենք եւ մոնտաժել ենք սովորական մագնիտոֆոններով VHS-ի, բայց մարդկային իհարկե եղել են խոչընդոտներ կյանքում, սակայն միշտ կարողացել ենք դիմակայել այդ խոչընդոտներին, քանի որ ուժ ենք ունեցել, քանի որ մեզ սիրել են, մեզ հարգել են, եւ եղավ մի շրջան իհարկե, որը որ մեզ շատ խանգարեց, դա այն պահն էր, երբ որ մենք հանրայինին հրաժեշտ տվեցին 99 թվականին, այն ժամանակ ոչ թե մեզ փակեցին, այլ ավելի ճարպիկ քայլի դիմեցին, այն ժամանակ սկսեցին կրճատել 6 ժամանոց ծրագիրը, մեր 6 ժամ էր տևում երրորդալիքային ժամանակ, 6 ժամը դարձավ կամաց-կամաց 5 ժամ, 4 ժամ, 3 ժամ, վերջում թողեցին կես ժամ ընդամենը, իսկ կես ժամում չես կարա անես այն ամենը, ինչ որ դու անում էիր 6 ժամվա ընթացքում, որովհետև յուրաքանչյուր դա ծրագիր էր, որի մեջ տարբեր հաղորդումներ էին։ Մի խոսքով արեցին այնպես, որ մենք ինքներս պարզապես հրաժարվեցինք եւ հեռացանք հանրայինից, դուրս եկանք, մեզ չհանեցին, մեզ չասացին գնացեք, չհասցրեցին դրան, ավելի ճարպիկ ձևով իրենք արեցին, ժպտալով մեզ ասացին հաջողություն ձեզ, եւ մենք գնացինք։ Նման խոչընդոտներ եղել են իհարկե մեր կյանքում, բայց կարողացել ենք աշխատել տարբեր հեռուստաընկերություններում, եղել ենք այսօր շատ մոդայիկ խոսքը production, արտադրող հեռուստաընկերություն, եւ տվել ենք տարբեր հեռուստաընկերությունների մեր հաղորդումները, մեր արտադրանքը, սկսած նույնիսկ Միացյալ Նահանգների հայկական հեռուստաընկերություններից։ Այ 90-ականների այդ հերաժեշտը ձեր ամենափշոտ հիշողությունն է։ Երևի թե այո, չնայած այդ տարիները բավական դաժան տարիներ էին մեզ համար, ընդհանրապես Հայաստանի համար, չկար լույս, չկար ջերմություն 90-ականներին, բոլորս էլ լավ հիշում ենք, որ այն ժամանակ նույնիսկ եղել է, որ մենք այ կես ժամ եթերում եղել ենք, բայց կես ժամը ընթացքում կարողացել ենք մի քանի թեմա ներկայացնել եւ մարդիկ դիտել են այդ հաղորդումը եւ իրոք հաճույքով են դիտել, այսինքն 10-10 րոպե ենք սարքել ամեն հաղորդումը, բայց մի քանի հաղորդում ենք ելել ներկայացրել։ Մի խոսքով, բայց տարիները իհարկե դաժան լինելով հանդերձ իրենց լավ կողմերն էլ ունեին, կար մի ամուր ուժերով այդ ամենը անելու այդ ունակությունը մարդկանց մոտ, մարդիկ միախմբվել էին, տեսակ, մարդիկ հավատում էին միմյանց, սիրո կար, սեր, հարգանք կար միմյանց նկատմամբ։ Ես լավ հիշում եմ, մենք փողոցով գնում էինք, ասենք կանգարում կանգնած էի, մարդիկ մեքենայով անցնում էին, ասում էին աչափնյակ 3 հոգի, եկեք նստեք, անվճար։ Հիմա այդպես բաներ չկա, հիմա նույնիսկ եթե մարդիկ կանգնած են ժամերով, տարեց մարդ էլ կանգնած լինի, չկա, կորել է սերը մարդկանց մեջից, կարել է հարգանքը, չգիտեմ ինչի, ժամանակն է թելադրում, թե ինչն է։ Դա այդ ամենը պետք է վերականգնվի, ինձ թվում է առանց դրա հնարավոր չէ ընդհանրապես երկիր, լավ երկիր ունենալ առանց սիրո։ 90-ականներին այդ ժամանակ մենք շատ ղեկավարներ փոխեցինք, երևի մի 6-7 ղեկավար հեռուստատեսությունում փոխեցինք, բայց չկար որևէ մի ղեկավար, որը մեզ խանգարեր աշխատելու մեջ, այսինքն իրենք ոչ կարող է ոչինչ չանեին մեզ համար, բայց չէին էլ խանգարում, թույլ էին տալը, որ մենք աշխատեինք, եւ մենք շնորհակալ ենք շատ իրենց, նրանցից ոմանք այսօր հեռացել են կյանքից, ոմանք այլ աշխատանքի են անցել, բայց բոլորից էլ մենք շատ գոհ ենք ղեկավարներից, յուրաքանչյուրն էլ հարգում էին մեզ, ամենակարևորը, ասում եմ, միգուցե ոչ մի բանով չէին օգնում մեզ, ասենք նույն տեխնիկապես, նույն ինչ-որ բան, աջակցություն անեն, բայց չէին էլ խանգարում։ Լինում են հաղորդավարներ, որոնք իրենց առաջի տեղում են դնում, հետո դերասանին կամ դերասանուն կամ խմբին, Կարենը միշտ ներկայացնում է նրանց, եւ մի մեկ-մեկ լինում է, որ ասեմ, Կարեն, այդքան մի ջանջալացուր, ասիկան այդքանը լավը, ասում, որ այդքան միգուցե ժամանակի տեսանք, խրոնոմետրաժի տեսակից շատ է։ Այնպես որ Կարենի հետ հեշտ աշխատել, նրա հետ հեշտ են աշխատում։ Պարոն Ռոբերտովիչը, մենք այդպես ենք իրեն ասում, ես
միշտ եմ դիմել իրեն Կարեն Ռոբերտովիչ։ Մեծի հետ մեծ է, փոքրի հետ փոքր։ Կարեն Ռոբերտովիչը տեսնում է եւ սկսում է գործել որպես ընկեր, չի սպասում, որ դու դիմես։ Եթե տեսնում է ինչ-որ բան կարող է անել քեզ համար, անում է։ Անում է, գալիս ասում է, «Տես, էսպիսի բան եմ արել, կարծիքդ կասես» եւ դու ապշած մնում, ինչպես թե կարծիքդ կասես, երբ որ պրոֆեսիոնալ ինչ-որ աշխատանք է արել։ Մեր ընկերությունը եղել է նաեւ գործընկերություն, ընկերություն, ընտանեկան բարեկամություն։ Միասին մենք բազմաթիվ նախագծեր ենք իրականացրել, տարբեր եւ մշակութային եւ մշակութից դուրս։ Կարենը հեշտա վերկենում տեղից, այսինքն եթե ունենք մարզեր գնալ կամ երկրից դուրս գալ, նրան մի հատ զանգ ես տալիս, ուր ենք գնում, всё, երբ պատրաստ լինեմ, всё, ինչ ենք անելու, սամալուտում կասեմ, ինքնաթիռում կամ կգաս մեր տուն, միշտ մեր տանն ենք հավաքվում, երկուսով ամբողջ ես ճաշը եփում ենք, հետո արդեն ինքը հանգիստ, ես շատ հանգիստ եմ։ Կարենի հետ շատ հանգիստ է աշխատել, ինչ առումով, օրինակ իմ տիպի մարդուն, որ եթե դու կազմակերպիչն ես, ապա դու պետք է հանգիստ լինես բեմի վրա։ Հա, Պողոսը, Պետրոսը, Սիրանուշը եկան, գիտեն ինչ են երկելու պարելու, բայց ոնց է սա իրար միանալու, հերթականությունը կա, բայց ժպիտով կլինեն, թե անդուր դեմքով։ Իհարկե Կարենը ստեղծում է այնպիսի մի մթնոլորտ, որ բոլորը ժպտերես շատ լավ մեկը մյուսին ճանապարտալով շատ հանգիստ մտնում են դեմ։ Այնպես որ Կարենի մասին որպես աշխատող, որպես ստեղծագործող մարդ բեմում, նա ստեղծագործող մարդ է։ Թատրոնից և հեռուստատեսությունից խոսեցինք, հիմա անցնենք ձեր հաջորդ տաղանդի մասին։ Դուք նաև գրքեր եք գրում։ Ինչի մասին են այդ գրքերը։ Գրքեր գրելը բավական հետաքրքիր է, ուրեմն 2003 կարծեմ թվականները, եթե չեմ սխալվում, տանը մենակ էի, տիկնոջս եւ դստերս ուղարկել էի Ձախկազոր, ես մենակ էի, քանի որ ամառներն էլ աշխատում էինք, ես չէի կարողանում ոչ մի տեղ հանգստյան մեկնել, իրենց ուղարկում էին, ես մնում էի տանը։ Տանը նստած էի եւ օգոստոս ամիսն էր, լավ հիշում եմ, հիշեցի, որ մոտեցավ Անդրեյ Միրոնովի մահվան օրը։ Հիշեցի, որ ես հանդիպում եմ ունեցել իր հետ, բան որոշեցի մի հոդված գրել իր մասին, այն ժամանակ թղթակցում էի տարբեր թերթերի հետ, մասնարարապես այդ ժամանակ Նովեմբրի թերթի հետ էի։ Գրեցի «Տրի վստրեչիս Անդրեյ Միրոնովը», այդ հոդվածը գրեցի, տարա տվեցի իրենց, իրենք տպագրեցին, հետո մտածեցի, ասեցի, լավ, Անդրեյ Միրոնովը հասկացանք, բայց ես այդքան հետաքրքիր հանդիպումներ եմ ունեցել իմ կյանքում, միգուցե յուրաքանչյուրի մասին ինչ-որ մի բան նստեմ գրեմ։ Եվ նստեցի, սկսեցի գրել, փոքրիկ միացած տպագրական մեքենա ունեի, սկսեցի տպել այդ մեքենայի վրա, եւ ստացվեց բավական հետաքրքիր մի գիրք։ Դրան հետո ավելացրեցի արդեն իմ մանկության շրջանը, մանկության Երևանի մարզական ինչ-որ հանդիպումների մասին, ու տարբեր բավական հետաքրքիր գիրք, մտածեցի, ասեցի, լավ, ոնց անվանեմ այս գիրքը, ինքը ռուսերեն էր եւ ես նպատակասլաց եմ ռուսերեն դա գրել, որովհետեւ գիրքը վաճառվեց նաեւ Ռուսաստանում եւ ինձ համար ավելի կարեւոր էր, որպեսզի այնտեղ վաճառվեր եւ այնտեղ կարդային, քան ստե այստեղ, որովհետեւ նույն այստեղ մեր Գևորգ Եմինի, ասենք թե Ալեքսանդր Հարությունյանի, մեր Զոյանի եւ մյուսների մասին բոլորը գիտեն, մեծամասնությունը ճանաչում են։ Ես ուզում եի, որպեսզի այնտեղ ավելի լավ ճանաչեն այդ մարդկանց մեր հայ ժողովրդի եւ ռուսերենը, եւ մտածեցի ինչպես անվանել, անվանեցի «Զակուլիսը մի իզակադրում», այն ամենը ինչ հետ կատարվել է կուլիսներից դուրս եւ կադրից դուրս։ Եվ ինչն է հետաքրքիր, որոշեցի, որպեսի այդ գիրքը նվիրեմ իմ դստերը Կարենեին եւ իր սերնդին, քանի որ հենց իրենց առաջին հերթին պետք անհրաժեշտ այդ գիրքը, այդ մարդիկ, ում մասին այնտեղ գրված է, իսկ գրված է այնտեղ շատ մարդկանց մասին, այնտեղ գրված է Մայր Մկրտչյանի մասին, Շարլ Ազնաուրի մասին, Բառնո Բաբաջանյանի մասին, Խաչատրյանի մասին, մի խոսքով այն մարդկանց, ում ես բախտ եմ ունեցել տեսնել եւ ոչ միայն տեսնել, այլ նաեւ ասենք լինել նրանց հետ բեմահարթակում նույն։ Այդ բախտը ունեցել եմ եւ Բաբաջանյանին ներկայացնել բեմահարթակից եւ Արամ Խաչատրյանին ժամանակին, դեռ ուսանողական տարիներին, այն ժամանակ արդեն վարում էի համերգներ եւ ունեցել եմ այդ բախտը։ Մի խոսքով, այդ գիրքը ամբողջությամբ դա առաջին գիրքն էր, որ ես գրեցի, հրատարակեցի եւ շատ շնորհակալ եմ Կարեն Դեմիրճյան հիմնադրամին, ով հովանավորեց Լուսահոգի Ռիմա Դեմիրճյանը սիրալի ընթառաչեց եւ հովանավորեց, տպագրեց այդ գիրքը։ Եվ հետ երկրորդ գիրքը դա ուրեմն նվիրել է իմ տատիկին։
իմ տատիկին, ով եղել է իմ հարազատ դպրոցի, Պուշկինի անվան դպրոցի հիմնադիրներից մեկը, առաջին օրվանից դասավանդել է հայոց լեզու և գրականություն, վաստակավոր մանկավարժ է եղել Ասիա Ավետիսյանը, Ասիա Ավետվնան, և իր հարյուրամյակն էր մոտենում, որոշեցի մի գիրք անել ժողովածուի տիպի, և ես գրեցի, և տարբեր մարդկանց կարծիքներ հավաքեցի, սկսած հայրիկիցս, ուրեխպորիցս, և իր աշակերտներից, ընդ որում անվանի աշակերտները ունեցել է Էդգար Հովանեսյանի պես աշակերտ ժամանակին, քննություն է ընդունել Տիգրան Պետրոսյանից, որը որ պետք է չուներ վկայական, միջնակարգի վկայական, և այդ ժամանակ ստիպված պետք է հայոց լեզվի քննություն հանձնել, և ինքն է հենց ընդունել քննություն։ Մի խոսքով շատ-շատ հետաքրքիր անձնավորություններ ունեցել է աշակերտներ, և այդ ժողովածուն փոքրիկ արեցի, համալսարանի հրատարակչությունում այնտեղ տպագրեցին, դա երկրորդ գիրքն էր, գրեցի երրորդ գիրքը, ուրեմն բավական հետաքրքիր է, ինքը դեռ չի տպագրվել, բայց ամբողջությամբ պատրաստ է, այն կոչվում է Բլագադարյո։ Ես ուզում եմ այն թարգմանել նաև հայերեն, որպեսզի այս գիրքը հայերեն էլ լինի, Բլագադարյո, ինչ են, ում եմ շնորհակալություն հայտնում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր ինձ շրջապատել են այս տարիների ընթացքում, և առաջին հերթին այս գիրքը նվիրել եմ իմ առաջին տիկնոջի հիշատակին, Լիլիթի հիշատակին եմ նվիրել, և այդ առաջին հերթին այդ շնորհակալությունը ինձ իրեն է վերաբերվում։ Գիրքը կազմված է երեք մասից, ուրեմն առաջին մասը նովելներ են, որ ես ի դեպ սկսեցի այդ նովելները գրել Լեոնիդ Ենգիբարյանի նովելների տպավորության ներքո, երբ որ ընթերցեցի իր նովելները, և ինքը սկսեցի գրել, հենց առաջին նովելը նվիրված էր հենց իրեն Ենգիբարյանին։ Նովելներ են առաջին մասում, երկրորդ մասում բավական կտրուկ փոփոխություն է ժանրի, ֆելետոններ են, իրական կյանքից վերցրած դեպքերից գրված ֆելետոններ են, և երրորդ մասը ինքը ավելի հարուստ է այն առումով, որ այդտեղ իմ հեռուստատեսային հարցազրույցներ են բոլոր այն ճանաչված դեմքերի հետ, ովքեր այսօր չկան, հեռացել են կյանքից, այնտեղ շատ-շատ մարդիկ կան, էլի կրկնվում նույն Գևոր Կեմին, Հարությունյան, նույն ասենք բանը Ռուսաստանի դեմքերը այնտեղ կան, և Սիգնեև կա, Տաբակով կա, տարբեր դեմքեր կան, մարդկանց հետ արել եմ հարցազրույցներ, այդ հարցազրույցներն են։ Այդ գիրքը հիմա ես աշխատում եմ թարգմանության վրա, որպեսզի ռուսերեն հայերեն թարգմանեմ, և կարծում եմ, որ այն լույս կտեսնի նույն գրքի մեջ և ռուսերենը և հայերեն տարբերակը, այդ տարբերակով կլինի։ Դա երրորդ գիրքն է։ Իսկ ամենաառաջինը, ինչ որ ես տպագրել եմ, նվիրված էր Շառլ Ազնավուրին, դա 89 թվականին, ինքը գիրք չէր, ինքը բուկլետ էր։ Այն ժամանակ ուրեմն ստեղծել էինք ֆոտո նկարիչների միություն Հայաստանում, և ես այդ միության պատասխանատու քարտուղարն էի, մեր լավագույն լուսանկարիչները, ովքեր որ այսօր էլ կան, մի մասը ցավոք հեռացել է կյանքից, բոլորը մտել էին այդ միության մեջ, և բոլորը ներկայացրեցին իրենց աշխատանքները կապված երկրաշարժի այդ գոտու և Շառլ Ազնավուրի հետ։ Եվ այդ լուսանկարները հավաքվեցին, ես կազմեցի այդ բուկլետը, տեքստը գրեցի, և տվեցինք տպագրության, տպագրվեց, և այն սկսեց վաճառվել կրպակներում, թերթերի կրպակներում, բարեգործական նպատակով այդ գումարը վաճառքից, ինչքան որ ստացվեց, այդ ամբողջ գումարը գնաց աղետի գոտի այնտեղ օգնության համար, դա իմ առաջին աշխատանքն է եղել, ու կարծում եմ էլ ոչինչ այդքան ներգրկերես, ինչքան հիշում եմ։ Այն գործունեությունը, որ ինքը ծավալում է հանրային դաշտում, դա նաև դաստիարակչական գործունեություն է, բացի խոսքից, ինչպես նշեցի, բայց նաև այն մարդկանց մասին վերհուշելը, որոնք մեր պետության և հայրենիքի համար ինչ-որ բան արել են, դա շատ լուրջ աշխատանք է, դա պատմություն է, ինքը քայլող պատմություն է, ինքը քայլող շտեմարան է, իրեն հետ շփվելը նաև հաճելի այն մասով, որ ինքը երևիլիների այն վաստակաշատ մարդկանց մասին շատ լավ տեղեկացված է և շատ լավ հիշողություններ է իր մեջ պահում։ Ինչ կասեք կոչումների մասին, որքանով են դրանք կարևոր ձեզ համար։ Ուրեմն իմ ընկերներից մեկը ճանաչված մի դեմք, անունը չեմ ուզում տալ, ստացել է ժողովրդական արտիստի կոչում, երբ որ շնորհավորել էին, ասել էր, ինչ ես եք շնորհավորում, շնորհակալ եմ, իհարկե որ շնորհավորում եք,
Ես կոչում եմ մի հատ լավ կողմ ունի, մի հատ էլ վատ կողմ ունի, ասլեն որն է։ Վատ կողմն է, որ պանթյոնում տեղ են տալու, ասում որ ուրախանալու բան չկա, մերնա, իսկ լավ կողմը որն է, ասում լավ կողմն է նա, որ այդ տեղը կարամ մի քանի հազարով ծախեմ։ Իհարկե դա հումոր է, չէր էլ կարա բնական է ծախի, բայց ամեն դեպքում, գիտեք ինչ, կոչումները ես համարում եմ, ափսոս իհարկե, որ այդ կոչումները հանվեցին, քանի որ դա պետության գնահատականն է մարդու արվեստագետի։ Արվեստագետին պետք է գնահատել, պետք է գնահատել իհարկե դրամային իմաստով, էլ պետք է նորմալ վճարել արվեստագետին, իհարկե, բայց կոչումը դա պատվավոր ինչ-որ մի բան է։ Ինձ ինչքան փողոցում տեսնում էին, ասում էին՝ դու ժողովրդական ես, ասում էի՝ չէ, ցավը տանեմ, ես նույնիսկ վաստակավոր էլ չեմ։ Ոնց բան, դե ասում եմ, այտենց է ստացվել հիմա։ Կարևորը այն է, որ հիմա դու ինձ հարգում ես, դա է, ոչ թե այն ինչ-որ, բայց ամեն դեպքում եւ ժողովրդի հարգանքը եւ պետության վերաբերմունքը կարծում եմ պետք է։ Ինչ-որ մի բան պետք չի, կարևոր չի, վաստակավոր լինի, ժողովրդական լինի, բայց ինչ-որ մի բան կա, ինչ-որ պատվո լեգիոն, ինչ-որ մի բան տարբեր երկրներում, ինչ-որ այտենց ազգային, չգիտեմ, հպարտություն, բան ինչ-որ այտենց բաներ կան, էլի, բայց ինչ-որ մի բան պետք է լինի, արվեստագետին պետք է գնահատի պետությունը, որ մարդ իմանա, բայց պետք է արդարացիորեն դա լինի, քանի որ իրոք այս կոչումները շատ որակազրկվեցին, շատ-շատ մարդիկ կային, որոնց որ տվեցին այդ կոչումները, որ արդեն դրանից հետո նույնիսկ չէին էլ ուզում մտածել այդ կոչումների մասին, ասում էին, ես գնամ կանգնեմ այդ մարդու կողքը։ Կարծում եմ, որ պետք է ինչ-որ բան վերականգնել, պարտադիր չէ, որ անունը լինի վաստակավոր, ժողովրդական, ինչ-որ մի բան պետք է վերաբերմունք։ Ում գնահատականն է կարևոր ձեզ համար։ Նախ իմ ուսուցիչների գնահատականը, եւ ուրախություն ինձ իմ ուսուցիչներից այսօր ես կարող եմ ասել, որ հաղորդավարական գրեթե ամբողջ բաժինի իմ ուսուցիչներն են եղել։ Եվ ես եղել է դեպքեր, որ իրանցից շատ հաճախ կարծիք եմ հարցրել իմ նույնիսկ այս տարիքում, այս միջոցառումները վարելուց բանից հետո զանգարել եմ, ոնց էր, ինչ կասեք, ինչ նման մասնավորապես, օրինակ Նարաշ Լեփչանին զանգարում եմ, շատ հաճախ խորհրդակցում եմ, քանի որ այդ մարդուն ես շատ վաղուցվանից գիտեմ, շատ եթերից երեխա է, այն ժամանակ տղայի հետ նույն մանկապարտեզում էինք, այն ժամանակ մտքովս էլ չէր անցնի, որ ես կարող էի իր կողքին գնամ աշխատեմ հետագայում, բայց այդ մարդը երեք ինձ համար ուսուցիչ է, Վարուժան Օլքինյանը, նույն Կարինե Սարգսյանը, մի խոսքով մեր հաղորդավարական բաժինը, էլիտար բաժինը եղել, եւ նրանցից ես ցանկացածից կարող եմ կարծիք հարցնել իմ աշխատանքի մասին։ Շատ կարևոր է ինձ համար, ասեմ, կնոջս ասածը, ինչ որ կասի, ինչ գնահատական կտա իմ աշխատանքին, շատ հաճախ ինքը նույնիսկ կատակով ասում ենք, որ ինքը իմ կյանքի պրոդյուսերն է այս տարիներին, ոչ միայն կինն է, քանի որ շատ միջոցառումներ ինքն է հենց կազմակերպում, նախաձեռնում ավելի շուտ իմ հետ կապված, մասնավորապես իմ հոբելյանական երեկոները, բաները իր նախաձեռնությամբ է արվում, շատ հաճախ ես նույնիսկ չեմ էլ իմանում, թե ինչ է անում, մատուցում է անակնկալներ մեզ բոլորիս այդ առումով, շատ ժամանակին ունեի իհարկե լավ ուսուցիչներ, հորեղբայրս էր, որը Լուսաօքի կյանքից հեռացավ, ռեժիսոր, թատերական գործիչ, թատերական ինստիտուտի մեր պրոռեկտորն է եղել ժամանակին, Ալեքսանդր Քոչարյանը, շատ խորհուրդներ էր տալիս, ես շատ էի խորհրդակցում իր հետ եւ կարծիք հարցնում, ծնողներս էլ նույնպես, բայց ծնողներս արվեստից հեռու էին, դե մայրս իհարկե իմ հարազատ մայրը եղել է ջութակահարուհի, ինքը արվեստի մարդ է եղել, բայց 76 թվականից հեռացել է կյանքից։ Արվեստագետներ եղել են մեր ընտանիքում, որոնց հետ ես շատ եմ խորհրդակցել, բայց ասում եմ, առաջին հերթին դա իմ կինն է այսօր եւ իմ գոհեկաները, ում հետ որ ես աշխատել եմ հաղորդավարական բաժնի։ Յուրաքանչյուրից ինչ-որ մի բան վերցրել եմ, յուրաքանչյուրից։ Պարոն Քոչարյան, դուք մեծագույն սիրով եւ առանձնակի ջերմությամբ մեջբերում եք ձեր տիկնոջ ներգործությունը ձեր կյանքում եւ առհասարակ։ Ամուր ընտանիքի հիմքում ում դերն եք գերագնահատում, կնոջ թե տղամարդու։ Իհարկե կնոջ։ Եթե տղամարդը ինչ, տղամարդը ոնց որ ասում են, անում է այն ամենը, որպեսզի լավ լինի կնոջ համար, որպեսզի լավ լինի ընտանիքի համար, բայց կարծում եմ, որ ինչ-որ որոշումներ ընդունել, օրինակ մեր ընտանիքում չկա այդպիսի բաժանում,
դու կիննես, դու տղամարդ ես, մենք երկուսս էլ ամեն ինչ անում ենք տանը։ Ես իրեն օգնում եմ իր գործերի մեջ, ինքը շատ հաճախ կարող է մուրճը վերցնել եւ այստեղ ինչ-որ գործեր անել, բայց չկա այդպիսի բաժանում։ Հավասարություն է այդ առումով բերմուտ, բայց ես իհարկե շատ կարևորում եմ կնոջ տերը ընտանիքում։ Կինը շատ հարցեր կարող է լուծել ընտանիքում, եւ դրական եւ բացասական ընդ որում։ Այն ինչ որ փարքասու բացասականի առումով իմ ընտանիքում չի եղել ոչ առաջին կնոջս դեպքում, ոչ երկրորդ կնոջս դեպքում։ Ավելի լավ իրավիճակում չես կարող ընտանիքին ճանաչել, քան երբ որ տվյալ ընկերդ պացիենտի կարգավիճակում շտապ դիմում է քեզ հիվանդանոցում, որտեղ թարսի նման այդ օրը կենտրոնում ջրերը կտրել են եւ միայն պահեստային ջրով է հիվանդանոցը աշխատում եւ նման որակի մարդիկ են գալիս բնականաբար շատ պահանջներով եւ բանը հասնում է նրան անգամ որ փորձում են գնալ իդեմ Եվայի կնոջ, որ ամբողջ հիվանդանոցը խառնել էր իրար, այդքան շատ սիրում էր եւ սիրում է եւ պապիկը եւ երեխաները, որոնք որ խնամում էին։ Իսկ այդ օրերին բժիշկը կարող է կարծիք կազմել ընտանիքը սիրում է, ընտանիքի հորը թե ոչ, կարող եմ ասել, որ երջանիկ տղամարդ է։ Մենք միշտ որ հանդիպանք Եվայի հետ ենք հանդիպում, նաեւ ինքը միշտ Եվայի հետ է լինում, ես ինտիկ մաչ, եւ զարմանալի փոխլրացնող զույգ են իրենք ամեն ինչում եւ ես կարծում եմ, որ մարդու հաջողությունների գրավականը նաեւ հենց դա է, երբ որ դու ունես քո կողքին մի ազնվորություն, ով քաջալերում է, նպաստում է այդ ամենին։ Այլ կերպ ես չեմ էլ պատկերացնում, ճիշտ ասած։ Հիանալի օրինակ էլ ընտանիք են։ Եվ նորից ես անվերջ կկրկնեմ, ինձ համար մեծ երջանկություն է լինել նրա ընկերը, նրանց ընտանիքի ընկերը։ Ով կարող է դառնալ Կարեն Քոչարյանի ընկերը։ Օ, Կարեն Քոչարյանի ընկերը կարող է դառնալ առաջին հերթին այն մարդը, ում Կարեն Վլադիմիր Վիսոցկուն հիշեցի, հրաշալի պատասխանել էր այդ հարցին, և ես համամիտ եմ իր հետ։ Այն մարդը, ում Կարեն Քոչարյանը կարող է պատմել ամեն ինչ իր մասին, նույնիսկ ամենավատ բաները, ինչ որ իր կյանքում եղել է, առանց քաշվելու։ Դուք ունեք այդպիսի ընկերներ։ Ունեմ, յուրախությունից շատ ընկերներ ունեմ այդպիսի, ու շատ չեմ կարող ասել, եղել է այնպես, որ ես իմ կյանքից ջնջել եմ ընկեր, որը որ դավաճանել է ինձ։ Տանել չեմ կարող ամ դավաճանությունը։ Իմ կյանքում ես վերջին տարիներին հայտնվեցին նոր ընկերներ, ընդ որում նրանց մեջ կա նույնիսկ ինձանից տարիքով շատ փոքր ընկերներ։ Մեկ բառով եթե ասենք, ասեմ անզուգական ընկեր։ Նվիրված, շատ կիրթ, դաստիարակված, նրա արմատները, որ ընտանեկան գենետիկ նայում ենք, նա այնպիսի ընտանիքի զավակի, այնպիսի ծնողների դաստիարակություն է ստացել, որ այլ կերպ չէր կարող լինել, հա։ Հայրը նրա ճանաչված գիտնական էր, գիտությունների ազգային ակադեմիայում, մայրը արվեստագետ էր, հա, որը կյանքից շատ շուտ հեռացավ ցավալիորեն։ Կարենը իր կյանքի ընթացքում տանում է այդ կնոջ կերպարը մինչև այսօր։ Նրա երկրորդ մայրը, հա, Ժենյան, որի հետ ես նաև պատիվ եմ ունեցել աշխատել, հա, ճանաչված գիտնական էր, ազգագրագետ, տիկնիկագետ, նաև դասավանդում էր և բազմաթիվ մենագրությունների հեղինակ է, որը մինչև այսօր ընթերնելի և ցանկալի է նաև մեր ուսանողության և դասախոսների համար։ Կարենի այնպես ընկեր ունենալը երջանկություն է, Կարենի պես ընկերություն ունենալը անհրաժեշտություն է։ Ես կասեի, ամեն մի ընտանիք, եթե Կարենի պես ընկեր ունի, այդ ընտանիքի կյանքը, հա, այդ րոպեից, երբ որ նրանք ընկերանում են, ավելի հետաքրքիր, առավել հետաքրքիր է անցնում։ Ես շատ ուրախ եմ եւ հպարտ, որ Կարեն Քոչարյանը իմ ընկերն է։ Գիտեք, նա քայլող մի մատենագիր է, մի վավերագրող, եւ սուր աչք ունի, եւ իր աչքի չի վրիպում, չեն վրիպում մարդիկ, ովքեր այնուամենայնիվ մեր երկրում ինչ-որ մի բան արել են, մեր երկրի համար, մեր պետության համար, պետականության համար, մեր ազգի համար ինչ-որ մի բան արել են, և ինքը այդ ամբողջը վավերագրում է, աննկարագրելի
այսպես եւ ցանկություն ունի եւ միտված է այդ ամենին եւ նրա այդ մատենադարանները նրա այդ մատենագրերի այդ շտեմանը այնքան շատ են որ գիտեք ուղղակի հիացմունք են պատճառ Պարոն Քոչարյան, մարդկային հարաբերություններում որտեղ է այն կարմիր գիծը, որից այն կողմ այլևս չեք կարող շփվել այդ անձնավորության հետ։ Մարդուն չի կարելի դավաճանել եւ տանել չեմ կարողանում նախանձը։ Ասում եմ նախանձի հողի վրա կամ մի վատ բան, ասում եմ անեծքը։ Երբ որ դու զգում ես, որ մարդը քեզ անիծում է եւ բացահայտ անիծում է քո երեսին, դու այդ մարդուն ընդհանրապես ջնջում ես քո կյանքից, ինչ որ եղավ իմ կյանքում։ Մարդ, որը անիծում է քեզ, անիծում է քո ընտանիքին, բացահայտ ընդ որում քո երեսին է դա ասում, հետաքրքիր է դա է։ Ընդհանրապես ասում են, հա, լավ, եթե ասում է թող բացահայտ ասի, չէ, նույնիսկ եթե բացահայտ է ասում, դա նշանակություն չունի։ Դա իր երեսը բացում է միևնույնն է։ Նման մարդկանց ես իմ կյանքից ջնջել եմ ընդհանրապես։ Ով ուզում է լինի, հարազատ լինի, ինգեր լինի, բարեկամ լինի, ով ուզում է լինի, եթե մարդ այդպես իմ ընտանիքի հանդեպ հարգանք չունի, առաջին հերթին ոչ թե իմ այլ իմ ընտանիքի նման մարդուն ես իմ կյանքից ջնջել եմ ու կջնջեմ Ինչ բաղադրիչներ ունի երջանկությունը Ու շատ բարդ հարց է Երջանկությունը առաջին հերթին այն է որ դու ունես քո սիրած աշխատանքը Երջանկությունն այն է որ շրջապատված ես քո հարազատներով, առողջ վիճակում գտնվող հարազատներով։ Նույնիսկ եթե վատ առողջ են լինում, երջանկությունը այն, որ դու ունես այդ հնարավորությունը, խնամես այդ մարդուն։ Շատ ծանր բան է իհարկե հարազատ հիվանդին խնամելը, բայց դա էլ է երջանկություն, որ դու ուզում ես ամեն ինչ անես, որպեսզի նա ոտքի կանգնի, որպեսզի նա ապաքինվի։ Երջանկությունը այն է, որ այսօր շրջապատված ես լավ ընկերներով, որ թեև ու թիկունք են քեզ համար քո ընկերները։ Երջանկությունն այն է, որ դու այսօր կարողանում ես գրկել քո թորնիկներին առաջին հերթին, որոնցով ապրում ես, ցավոք սրտի թորնիկներիցս մեկը Միացյալ Նահանգներում է, ես գնացի, այցելեցի, տեսա, ընդամենը մի ամսական դարձավ, այդքանը տեսա, եկա, եւ գնալուց ասեցի Դեվիդ ջան, հաջորդ անգամ ես երևի քեզ տեսնեմ, որ քու տոտոներով կգաս պապիկի մոտ մյուս տարի։ Դա էլ է մեծ երջանկություն է, գիտեք ինչ, դա չգիտեմ, դա երջանկություն էլ չէ, դա գեր երջանկություն է։ Մյուս թորնիկս փարկած ու այստեղ է կարողանում եմ վայելել նրա երջանկությունը եւ էլի կլինեն։ Մի խոսքով, երջանկությունն է, որտես մեզ քո երեխաները ապահովված են։ Ամեն ինչով իրենք երջանիկ են ապրում, իրենց ընտանիքները երջանիկ են։ Դա է այդ ամենը, կարել է շատ-շատ թվարկել այս պահին։ Եվ երջանկությունը, երբ որ տեսնում ես խաղաղության մեջ է քո երկիրը ապրում, քո ժողովուրդը, ժպտացող մարդկանց էլ փողոցում տեսնում, ինձ եմ նախանձում, որ նույն Միացյալ Նահանգներում գնում եմ, փողոցով անցնում եմ, մարդիկ ժպտում են և անծանոթ մարդիկ միմյանց ասում են «Հայ», բարևում են։ Ինձ եմ ուզում մի անգամ Ամերիկայից եկա, ստեղ առավոտյան գնացել էի Վասկի, Կասկադի կողմերը անցնում էի, ինչ-որ պահակ էր նստած, անցածի «Բարև ձեզ», բան Նայ դես ես կարող ա Ամերիկայից ես։ Ասի բարև աստուն, ի՞նչ կապ ունի Ամերիկայից եմ թե որտեղից եմ։ Զարմանում են մարդիկ, որ ստեղ հանգարցակի անծանոթ մարդուն բարևում ես փողոցում։ Ես ուրախ եմ, որ ինձ կյանքը մոտեցրեց Կարեն Քոչարյանի հետ, չնայած մեր տարիքում կա տարբերություն բավական մեծ, բայց չի զգացվում, որտեղ մենք շատ համահուն չենք էլի։ Մի միմյանց նկատմամբ, այսքան բան, ես շատ ուրախ եմ, որ Կարենը կա և Կարենի հետ դեռ կարող ենք աշխատել, ուղղակի աշխատանք է պետք, որ ես աշխատեմ, Կարենին էլ հրավիրենք, այսքան բան։ Կան մարդիկ, ովքեր բեմից պետք է շուտ իջնեն, ժամանակին պետք է հեռանան, իր դեպքում կարծում եմ բեմը կզարդարվի, որքան որ երկար նա մնա այդ բեմում, իսկ այդ բեմը մեր հանրությունն է, մեր հեռուստատեսությունն է, մեր մեդիակյանքն է, սոցիալական հարթակներն են, որտեղ որ ես միշտ ուզում եմ արժանապատվորեն բոլոր կյանքի բոլոր փուլերում իրեն տեսնել եւ վստահորեն գիտեմ, որ ես ու իմ ընտանիքը եւ մեր ընկերները իր կողքին ենք։ Նա մեծ-մեծ հարստություն է եւ պետք է նրան այսօր սիրելու գնահատել, ոչ թե հետո։ Պակասում է ձեզ որևէ բան էլ ավելի երջանիկ լինելու համար։ Դե այս հարցի հակառակ կողմն է։
Չէ, կարծում եմ չի պակասում։ Պակասում է այս վերջի հատվածը միայն, որ ես ասացի, պակասում է, որպեսզի իմ ժողովուրդը երջանիկ լինի առաջին հերթին, լիիրավ երջանիկ լինի։ Միայն դա է պակասում, մնացած Աստված ինձ պարգևել է Փառք Աստծո։ Պարոն Քոչարյան, անչափ շնորհակալ եմ այսքան գեղեցիկ, այսքան պայծառ, այսքան բարի, հետաքրքիր, անկեղծ, ինձ համար շատ սպասված զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ նույնպես, անչափ զգացված եմ։ Ձեզ հետ Հայ Պերսոնաներ, կհանդիպենք։